Չինաստանի նախագահ Սի Ցինպինը պետական հեծով ժամանել է Հունաստան, ուր երկու շաբթի օրը հանդիպել է Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսի հետ։ Չինաստանի նախագահն ու Հունաստանի վարչապետը քննարկել են երկկողմ հարաբերությունների ամրապնդման և հետագա համագործակցության զարգացման հետ կապված հարցեր։ Երկու կողմերն էլ պատրաստ են նոր էջ սկսել երկկողմ հարաբերություններում, խորացնելով ռազմավարական գործընկերությունը։ Հիշեցնենք, որ անցած շաբաթ Հունաստանի վարչապետը այցելել էր Չինաստան, աթեն կցանկանում է նոր ներդրումներ ներգրավել երկիր ֆինանսական ճգնաժամը հաղթահարելու համար։ Հանդիպումից հետո երկրների առաջնորդներն անցկացրեցին համատեղ մամլոասուլիս, նախատեսվում է նաև ստորագրել ներդրումների առևտրի խրախուսման ու շինարարական նոր նախագծերի վերաբերյալ պայմանագիր։ Իրայից ընթացքում Չինաստանի նախագահը հանդիպել է նաև Հունաստանի նախագահ Պրոկոպիս Պավլոպոլիսի հետ և ծաղկեպսակ դրել երկրի խորհրդանի մոտ պատերազմների ժամանակ զոհված հույն զինվորականների հիշատակահարգող անհայտ զինվորի գերեզմանի հուշարձանին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։